Շարունակում ենք վերծանել ժամանակակից աշխարհի և քաղաքականության գաղտնագրերը և ինչպես միշտ Աշոտ Մանուչարյանի հետ բարի երեկով։ Պարոն Մանուչարյան, ասացեք, խնդրեմ, Դոնալդ Թրամփը այս վերջերս, որ Իսրայելի մայրաքաղաքը հայտարարեց Երուսաղեմը, պարզապես նա չէր կարողանում գիշերները քնել, որովհետև Իսրայելի մայրաքաղաքը Թել Ավիվն էր, թե Իսրայել, թե հրեական պետությանն էր, դա շատ անհրաժեշտ այս պահին և այս ձևով։ Ոչ մեկը և ոչ մյուսը, պարզապես այն համաշխարային քսակը, այսպես անվանենք այդ պաշխարհական համակարգի կիզակետը, որը գործիք է հիմնական դարձել, ուրեմն իր համակարգը պահպանելու քաոսի տարածումը աշխարհում, մեծ մերձավոր արևելքն է նրա հիմնական թատերաբեմը, և այդտեղ պետք էր մի ինչ-որ քայլ կատարել, որպեսի կտրուկ ավելացնել ատելությունը Իսրայելի նկատմամբ, արճակատումները ավելացնել, բախումների բերել և այլն, այսպիսի շրջանակ։ Եվ դրա համար դա շատ այսպես ընդունելի քայլ էր։ Իհարկե դա ձևակերպվեց այլ կերպ, ուրեմն պահանջը ձևակերպեց Թրամփին հրեական վաշխարհուական համակարգի, ասում հրեական վաշխարհուական, իրականում դա հրեական էլ չի, որովհետև գտնվում է Նյու Յորքում Wall Street-ի վաշխարհու հրեաները, որոնք համաշխարհային այդ քսակի Wall Street-ը, այո, ուրեմն դա Wall Street-ի պահանջն էր, իսկ Թրամփը իր իշխանությունը պահպանելու համար ստիպված էր այդ համաշխարհային ֆինանսական համակարգի մի ինչ-որ հատվածների հետ գործարքի մտնել, միանշանակ դա ժամանակավոր գործարք է, որպեսզի նա կարողանա ուրեմն պահպանվել այնտեղ և լուծել իր խնդիրները, և այդ հրեական համակարգի հետ նա եկել է այդ գործարքի, և նրա կողմից եղել էր այդ պահանջը, որ Երուսաղեմը, մի քանի պահանջներ, մեկը Իրանի այդ համաձայնության Իրանի մասին խոսենք, Երուսաղեմը, մեկը Երուսաղեմը հրեական մայրաքաղաք ճանաչելը, այո, հրեաների դեմ էր, թե հրեաների կողմ էր։ Միանշանակ դա հրեաների դեմ էր, և ամենազարմանալին, որ դրա պահանջողը հրեաներն էին, բայց ուրիշ հրեաներ, որոնք Wall Street-ում էին նստած, որպեսզի արճակատումները բարձրացնեն։ Ուրեմն այսպիսին է այդ աշխարհը, և մտածել, որ օրինակ հայերի մոտ մի քիչ ուրիշ է, և մեր օլիգարխները իրենց շահերի համար իրենց կկոտորեն, և ուրեմն ոչ մի ազգային նպատակ չեն, ուրեմն ոտի տակ տա, և դա իհարկե հերու է իրականությունից, նույնը կատարում է և հրեաների մեջ։ Արդյոք աշխարհում աշխարհի ամենահայտնի և ազդեցիկ հրեաներից մեկի Քիսինջերի այդ մարգարեությունն է կատարում, երբ նա սրանից մոտ մի 5-6 տարի առաջ առաջի անգամ խոսեց, որ տարածաշրջանը առանց Իսրայելի կարող է և մի օր լինել։ Համաշխարային ազդեցություն շատ հրեաների համար, ովքեր կապված են այդ համաշխարային քսակի հետ, հրեա ավանելը շատ պայմանական է, նրանք փողի մարդ են, նրանք կապ չունեն իրենց հայրենիքի և այլի հետ, նրանց համար Իսրայելը և նրա ժողովուրդը նույն տիպի գործիք է, ինչ-որ Լիբիան և իր ժողովուրդը։ Եվ այսպես մտածել, որ նրանք ինչ-որ սրտի թրթիրով վերաբերում են դրան, բացարձակապես այդպես չի։ Եվ այս իմաստով իրոք ցավոք սրտի շատ շատերը Իսրայելում չեն հասկանում, թե ինչ է կատարվում, ուրախանում են այդ բաներից, իսկ մինչդեռ անհարկի տեղը գնում է արճակատում, որտեղ մարդկային ճանապարհը ոչ թե ժողովրդներին նորանոր արճակատումների բերելն է, այլ հակառակը, կամաց-կամաց բերել ավելի խորը փոխմբռնման, օրինակ Երուսաղեմը, որպես աշխարհի բազում 3 արբանիստական կրոնների այդպես կենտրոն, այդտեղ պետք է համաձայնությամբ և խորքային համագործակցությամբ վերացել իրոք ընդհանուր երկրպագման այդպես քաղաքի, համագործակցության քաղաքի, մինչդեռ այս քայլերը, որ կատարվել են, ճիշտ հակառակ տրամադրություն։ Հսկայական ճշնամություն արտացավ Իսրայելի դեմ այս ամենից, և հրեա ժողովուրդը ինքը կարծես թե արդեն հասկացավ, որ ոչ միայն իր հարևաններին, այլև ամբողջ աշխարհին տրամադրում են իրենց դեմ։ Շատ ճիշտ եք այդ դիտարկման մեջ, որ խնդիրը ոչ թե միայն նա է, որ ասենք արաբները են էլ այդպես ծայրահեղական, միգուցե շատ այսպես կրոնական և այլ այդ պատճառով այսպես դեմ տրամադրվեցին, դա այդպես չի, շատ շատերը, ինչպես մենք ենք տեսնում, տեսան, որ ինչ քայլերի կարող է գնալ
ուրեմն Իսրայելը եւ ոնց կարող է արճակատումներ ստեղծել։ Շատերը կասկածում են նաեւ որ Իսրայելը դա անում է որպեսզի պատերազմներ առաջացնի եւ ոչնչացնի բոլոր ժողովուրդներին, ոնց որ ոչնչացվեց Իրաքը, Լիբիան, այսինքն հակառակորդ երկրները բսկտի փոքրիկ դարձնի, որ հեշտ կառավարվի։ Իդեպ երկրի ներսում ուղիղ դա ասում են, ասենք թե քաղաքական գործիչներ, որ ինչ պատ է մեր բոլոր ճշտամիներին, ուրեմն փոքրացրեցինք այդ կոնֆլիկտները առաջացնելով, որոշ դեպքերում, շատ քիչ դեպքերում, հենց բուն Իսրայելի հետ, ավելի շատ դեպքերում իրար մեջ, բայց մարդիկ գլխի են ընկնում այս բոլոր բաներից, եւ դա վերջի վերջո բերում է նրան, որ մի գոյակցություն կա, որը բոլորի մեջ ճշտամանք է տարածում, եւ նրա հանդեպ հսկայական է դառնում ճշտամանքը, եւ ոչ միայն մեր ձևոր արևելքում։ Եվ փաստորեն այս շախմատային քայլով Տրամփը արեց ճիշտ հակառակը, ինչ երևում է առերևությամբ։ Չի կարելի ասել, որ դա Տրամփի շախմատային քայլն էր, որոշ դեպքերում երբ որ նրան դիմում են, ինչ որ խնդրանք կատարել, նա կատարում է հաճույքով այդ խնդրանքը, ինչի համար, որովհետև եթե ուրեմն Իսրայելը թուլանում է այս բաների ընթացքում կամ նրան դիմակայությունը աշխարհով մեկ ուժեղանում է, այն գործիքը, որով նրան պարտադրելու են քաոսի տարածումը, այդ գործիքը բթանում է։ Իսկ քաոսի տարածման հիմնական, ուրեմն գործիքը մեր ձևավորակում Իսրայել պետությունն է։ Նրա հզորությունները օգտագործվում են երկրորդ կարգի գործիք, օրինակ Սաուդյան Արաբիա, նրան սրելու Սաուդյան Արաբիայի Սալմանը գործակալներ Նատանյախուի եւ ամբողջ այդ արքունիկը հիմա վերել է գործակալական վիճակի եւ Սաուդյան Արաբիայի փողերով, նրա ստեղծած ցանցերով, հնարավորություններով, ուրեմն պատերազմ, քաոս է տարածում ամբողջ մերձավորելքով եւ ոչ միայն մերձավորելքով։